Վելո, դու ինչ իրավունք ես մտնեսիմ նկարանման հրապարակ, հերիք չի խանգարես նկարահանումը, մի հատ էլ գոշին ծեծես։ Լավ եմ անում, իսկ դու ինչ իրավունք ունես այդ գոշի հետ մտնես անկողին։ Մի հատ բարերը չափավոր, ես իր այդ անկողին չեմ մտել։ Մենք ընդհանրապես նկարահանվել ենք տեսարան, որտեղ շորերով իրար կողք պարկած ենք եղել։ Դու ես տենց մտածում, իսկ քո հերոստատիտողը տենց չի մտածում, Տաթև։ Վաղը մյուս օր որ իրար այդ փողոցով քայլենք, ի՞նչ են ասելու։ Վայ նայեք, այս սերիալի մեջի աննա, բա կողքինը ով է։ Հորթը։ Հորթը ով է։ Էդի՞ ձևես հետս խոսում։ Կյանքս։ Դու գնացել այդ քնարիկի հետ հանդիպել ես Արսեն։ Ու թե քեզով ա դրթել այդ քայլին, մուշեղը կամ եսիմով, ինձ դա արդեն չի հետաքրքրում։ Փաստը մնում ա փաստ, որ դու արել ես դա ու խախտել ես մեր պայմանավորվածությունը։ Լիկա, ես այդ մուշեղի խնդրանքով եմ արել։ Հարց չկա, լավ ես արել։ Իսկ հիմա ես քեզ մի խնդրանք ունեմ։ Դուս արիս արի։ Չեմ ուզում դեմքը տեսնել։ Գնար ասեմ, ոչ կզանգես, ոչ էլ ես կողմերում կերևաս։ Ենում հարևնի տեղին է, լայն մի ադեմ կլուխըտ խազ եմ։ Ինչ? Հովանես մեգրդիչ, հմյոր զարիկ թրիս ջուջոպոլոզի ծարը։ Հավար, մեր խոսկով հետ լրագրով իրա պողոքը վերստրավ հետ, դոր համար ընձի պաստողին։ Դոք ինշխեք, լիկաճանի ինշխես, լավ ես։ Դե ոնց ասեմ, իշխան հոպար, մեշոկով դեղ եմ օգտագործել, որ մեշոկից մնացած վերքերս լավանան, բայց հոգուս վերքերը դեռ թաց են։ Հոգի ցավում է, հա։ Ոչինչ, ես հոգուդ բուժումը կվերցնեմ իմ վրա։ Ամեն օր պերևի ասկայք ենեմ, հոգուդ մեղնիմ։ Ալո, ասա գոշ, բարի, բա ես էլ կեզ եմ սպասում։ Թո, ում ուզում ես բեր, լսում ես, կեզ թվուման ես մենք էլ կորաս տղայինք, մենք հորող պեր չունենք, հա։ Դավայ ապե։ Վելո, դու խելքըդ հացի հետ ես կերել, դու գիտես ով ա իրա հոպարը։ Իսկ իրա կոնյակ գիտեն Վելոյի հոպարով է։ Ինչ է պատահել Քանի հոպարը ծաղ է, դու պիտի շակալատ կատ տունը ուտելու։ Չէ, չկա հոպը։ Ի՞նչ կատ տունը։ Ես շատ իմանամ։ Հաց, պանիր, երշիկ երևի։ Քանի հոպարը ծաղ է, դու պիտի հաց, պանիր, երշիկ ուտես։ Բավոշ չմտածես, հոպարը ճոմոլունգի պես դեմքիդ կայնած է։ Սարի էլի։ Հոպար ջան, ախր դու չես հասկանում ով այդ գոշի հորողբերը։ Ինքը հանցագործ մարդ է, որ Ֆելոյին բռնեն, դանակով սպանեն, ես ինչ եմ անելու, անտեր եմ մնալու, ով է ինձ պահելու։ Թե չէ մինչև այսօր Ֆելոն քեզի թակուհու պես պահում է։ Դա ինքնասիրության հարց է։ Եթե Ֆելոյին զարգել, ուրեմն դիք ճակատագիր է, ճակատագիրից չես կարա փախնես։ ճակատագիրը շխոր կագեբեն է անի, որ փախար կբռնի քեզի պատվալ զակատ դինի։ Բաբ ջան, բարի ազատում։ Բարի ազատում կերտաս կնգատ կսես։ Որ պսակվար էլի, որ կնիկը թղյացավ էլի, որ երեխաց ամբավ էլի։ Իսկ մինչ այդ էլ մի ադմարի կալուխըտ պակեմ։ Բաբ ջան, լավ հասցրեր երեկ արդ, թե չէ կարող է իրար չտենայինք։ Ինչու։ Դե Բանը, որոշել եմ խոպան գնամ։ Այսօր էլի, այսօրը որն է, մի քանի ժամից հեսա թռնում եմ։ Եկել էի վեշերս հավաքեի, որ գնայի։ Մուշեղ, հերդ ու աղբերդ պարտադիր պիտի դրա մասին ամենավերջում իմանան։ Մտ հանգստացի Ֆելո, ամեն ինչ չի, որ դու պետք է իմանաս ու քեզ պետք է ասեմ։ Դու մուշեղ, մինչև դու չամուսնանաս, ոչ մի խոպան, լսի։ Պապ, դե հենց այդ նպատակով էլ գնում եմ, էլի։ Ես դեմս խոպան որ պսակում ես։ Չէ, գնամ խոպան, փող աշխատեմ, որ գամ պսակվեմ։ Որ գաս հարևան մասաժիստի հետ պսակում ես։ Դե պապ, լավ էլի,
դու շատ լավ գիտես, թե ես ում հետ եմ պատրաստվում սարքվում։ Լիկայի։ Որ բանդեմի մա։ Ուշեղ, դու աննորմալ չես, ոնց թե լիկայի։ Վելո, դու սուս մնա, կարողա պլաններս խաղթես։ Ուր կերտաս։ Ուր կերտա։ Բան, Սարատով։ Այդ աղա, ես թեզի չեմ հարցնում ինչով կերտաս, ես թեզի հարցնում եմ ուր կերտաս։ Պապա, Սարատով, այդ քաղաքա, ոչ թե տրանսպորտ։ Դե լավ կանես, գնաս գյուղ, հետո ես կգամ հետ, կզանգեմ, կգաս հարսանիքը կկազմակերպենք, էլի։ Բայց որ ես գնացի հարսիկին ով պետի տիրություն մերը։ Ես որ ինձ հարևանի լագոդը չամրվել էր, ամեն զարգեցի քիտը պոս ընկավ։ Պապա, Ֆելոն տիրություն կանի հարսիկին, չէ՞ Ֆելո։ Դա ցավը տանի, Ֆելոն իրա կնգան սկի չի կրնա տիրություն ենի։ Ես որ որոշումը կայացված է, պատասխանում է, մնում եմ։ Սիշանիկի նկարա ես սենց, Սալիկը, Արշակը, Արմինեն, Վահանը, Հայկը։ Ես է տանեմ, որ Սամալիտի մեջ ուտեմ էլի վեջ։ Հանը, հանչմը ոնցը։ Պասպորտդ վերցրել ես։ Հա, վերցրել եմ, պապճան։ Հեմը Տոմսը դուրա։ Տոմսը բանա, էլեկտրոնային է, պապճան։ Էլեկտրոնային։ Էլեմենտով է։ Չէ, ընդը գնում ես, ամնը տասում ես կամպյուտրով նայում։ Հա, էլեկտրոն։ Լավ, Մուշեղ ջան, որ հասնի Սամապապան զանգի, որ իմանանք որ տեղ ես ասել, թե չէ որ չզանգիր չենք կրա, իմանանք որ տեղ ես ասել։ Ես ես Սարատովը շատ հեռու եմ, Մուշեղ։ Դո չէ, հա, հոպար, երկու ոտ ենքոմ, էլի։ Նկատի ունեմ, մոտի կա։ Հուր բան եմ իղմիմ։ Նաց է, Վրջան։ Բարի ճանապար։ Ել դրուս ապջիներու ձերու կմնաս, նայց Սարծնես։ Հոպար, դրանք եկել են, հարի գնացինք։ Ֆելո, ես էլ եմ գալիս։ Վատ ես Տաթև։ Հա, Ֆելո, վատ եմ, շատ վատ եմ, ներվայնությունից գլուխս ցավում է։ Ֆելո, խնդրում եմ մի գնա, էլի։ Մեկ օր հետ եկա քեզի քրխացավի տեղ կբերեմ։ Ինչի առաջ, պատերազմ եք գնում, արդ գնաց եք։ Նարա, գիտեր խպասիտ համար պատասխան չես տալով, Ֆելո։ Ծանոթ անծանոթ, ես բժոյին սա ձենը կդրի, թե չէ մոշտեմ, քեշտեմ, կդշտեմ։ Լսի, Հոպար, եթե հարցդ խնդիրներ ունի, ուրեմն թող չնկարվի այդ գինայի մեջ, թող չնկարվի, որ հետո էլ հարցիտ մարդը չգա ու աղբորս բալի վրա ձեռ չբարձրացնի, բայց քանի որ դեպքը արդեն տեղի է ունեցել, ուրեմն աղբորը տղեն իր առասների համար պիտի պատասխան տա, հասկացար։ Դու ընձինա, ընձինա։ Ոկեյ, իսկ մի տոն ընձի լսե։ Ուրեմն առաջինը, մեր հարսիկը ոչ մի խնդիր չունի, նոր է բշկական հետազոտությունը։ Երրորդը, ոչ թե կինո, այլ սեյրան։ Երրորդը, աղբոր պալեմ ոչ թե ձերը բարձրացրի, այլ ոչ։ Չորրորդը, ոչ թե պատասխան պետք տա, այլ աճող։ Հինգերորդն էլ, ոչ թե առանձնների համար, այլ երազների համար, հասար։ Բարևցեցի։ Ֆելո, ես ո՞վ եմ։ Ես իմ Հոպար, երևի շենքից ինչ-որ սպյուրքա է, էլի։ Ճղտեր, հելեքսես իրիկուրնը կամոդս մի այդ մանգժները ծկեմ սարկեմ իշու անգար։ Սեն որ դպես մերակ բարև տալ անսնելով չէ, մի այդ կանգրի, սա ոնցիք, իշխիք, գործերդի իշխե, մենձ աղպուր։ Հեղա, Հոպար ջան, դու գիտես, որ քո ասացը օրենքա։
Լսի, մենձ աղպեր, ես նոս ջոգում եմ ստեմ ես անընդհատ խանգարում եմ, նա թե հանգիստ տեղ չկա, գնանք հանգիստ զրուցենք։ Պրոբլեմ չկա, ուզում ես երտակ դպրոցի հետևը խոսամ։ Ֆիլը ընդեղ ճուճու պուլուզի ծարկա, չէ։ Հա, օպա։ Հա, ստեղ որևէ մեկ ուզում է, որ ես իրա զարդի մի կթռնի ճուճու պուլուզի ծարը։ Իկա սիրտս անհանգիստ է, ինձ թվում է Արյունը հեղություն ալինելու այսօր։ Լավելի տա թե վերիքա կռաս, դու չգիտես, որ խոսքը ուժ ունի, որ մի բան շատ ես ասում, իսկականից կատարվում է։ Լիկա, քեզ ինչ եղավ։ Տաթևելյան քնարիկն ա գրել։ Նա ինչ ա գրել։ Ես գնում եմ Full House սրճարան Արսենի հետ հանդիպման, դե ջիջի։ Տաթև, ես հենց հիմա գնում եմ սրճարան ու դրա մակիաժը պատրեմ։ Լիկա, Լիկա, բայց պետք չի։ Լավելի օպար։ Ինչի համաձայնվեցիր, որ մեզ դպրոցի հետևից տանեն գերեզմաններ։ Չէ, այդեղ հումս կովածներ, որ գերեզմանները մեզ գերեզման մարդ մեզի է սպասում։ Իշու սապեն մեզ զայդես, որաշած փշուր փշուր եղա ուախ մամաջան։ Հիմի չեմ հասկնում, կոշիտ ես մեջ քար է թե ողնաշարի փշուր։ Լավելի օպար, հումորի թավեսը չունեմ։ Արի գնանք տուն, ես վերքերը մշակենք, թե չէ արնակամ եք լինել։ Ծայտա խոմտու սայլուկ չես, պես որ գրած իր տատևը քեզի տեսավ, ուշքը կերտա, դիկ անմարդկային է, դիկ վայրագություն է։ Հապա ինչ ես առաջարկում է։ Լսի, ես մի ադեմ դասարանցի ունեի, Նելի էր անունը, դպրոցից հետո ինքը տարավ կրիմիոր, մարդկանց էր կրիմերում, կինոներում, թատրոններում, դաշը Ֆրոզի դիրեր է, մինչև մի կրիմի տերում, տեսնակ Նելի մոտ, սենք դեմքերը ստեզե փչե, որ տատևը չհասկնա, որ մեզի զայլել է։ Բայց կարա։ Ճատ է, այ գուրակ, վաստակավոր կրիմյոր է, չել է։ Ախր այ հոպար ջան, ախր ես ինչ ա մեր վիճակը, պետք ա դեմքներս մաքրել, նոր մտնել տուն։ Մարդին չես խոսում, կարևորը վերջերը չեն երևում։ Ես էլ քո կինոյի գրիմը։ Ձայտղ այդ խեղշ կնիկը ինչ են էր։ Դանասուններ եմ պես ես այդ է դեմքներից, որ կինոյի գրիմը չոգտես թատրոնի գրիմը։ Ախր այ հոպար ջան, Տաթևը մերելներից ու հոգիներից վախենում ա, հիմա որ սենց մտանք տուն, ինքը հաստատ կվախենա։ Բայց պես ինչի ասում, նորմալ էլ տեսք ունենք, ուղղակի իշխոր մեկ չեմ թտշվորած է։ Տաթև, Տաթև, Հարսիկ ջան, մենք եկանք։ Տաթև, Երեխեք, ես ձեզ հազար անգամ ասեցի, ես գումար ունեմ, եկեք տանենք կոմունալները մուծենք, թող լույսը, գազն ու ջուրը միացնեն, թե չէ ինչքան կարանք սենց ապրենք, ես չեմ հասկանում, ես տունա թե սառնարան, դառնանք լրիվ խոլոդում դրած հավ։ Եկա, ես հատուկ չեմ վճարում կոմունալները, որ հոպարը հոգնի այս վիճակից ու գնա իրանց գյուղ։ Երբ որ կգնա, ես կվճարեմ կոմունալները, այդ սառած հավն էլ այնքան կտականա, կդառնա գրիլ հանգիստ տեղը։ Հումորացել ես, որ հոպարը Շիրակի մարզն ա ներկայացնում, ինքը տենց ցրտերի ա դիմացել։ Հոպարը պինգվին ա Տաթև, ինքը ցրտից չի վախենում, նենց որ գյուղ չի գնալու։ Որը ջրի բարձը մուծենք, ինչքան կարելի ա Տամարայի զուգարանում զուգարանից օգտվել։ Հատուկ չհասկացողների համար կրկնում եմ, չեմ վճարելու ես կոմունալները, մինչև հոպարդ չգնա։ Տաթև, մարդը այդքան չորկող չի լինի, ինչ արել այդ խեղճ բիձեն քեզ։ Երեխեք, ես ինչ վառացի հոտ ա գալիս։ Բարչի Լիկա ջան, Տաթևը հոպարից վառված ա, դրա համար էլ վառացի հոտ ա գալիս։ Բայց լուրջ եմ ասում, ինչ որ բան ա վառվում։ Շոտ է, շոտ է, ես Երևան շատ շոտ է, ինչ խեք յոլա աշտում չեմ ասկը։ Ոպեր բոլերս վարնեցրուր։ Եմ ինչպես որ թասլավատ տավի չեք թարնիս ճուջու պուլուզի ծարը, իշտը տակցեք էլի։
Եկա բա հպարը ուրը, չգիտեմ Տաթև չեմ տեսել։ Չեմ հավատում։ Երեխեքին պլանը աշխատել է։ Ֆելո պինգվին հպարը չվելա տակ երկրներ, չի դիմացել ծրտին։ Այդքան էլ ճիշտ։ Ոտքերով խաչեր են կարում, գնում են, գնում մրա։ Ինչիդ վրա ես բերանդ բացել։ Էն որ գիշերը հոպարը կոշիկներս վարել է, որ տականը մնացել եմ ես տապճկեքի հույսի։ Հլո միատ ես հարցին ուրիշ կողմից նայի։ Եթե հոպարդ մի օր ավել մնա, շորերը դեր վարելու, մի օր ավել կահույքներ վարելու, նենց որ ամեն ինչ լավ է։ Հոպա, ինչ եղել ես, որտենց ես գալու։ Բան ես, այդ անդր լիֆտը փչացել էր, ոդով էլ դորմա շունչս փչել է։ Հատկան էլ ողորտ։ Դուրս բանակ։ Ինչի՞։ Կրա լուսի մարդն էրնի, կա տեսնոր լուսի վարձը չենք մուզե, անջատե թողնի եշտա։ Մենք արդեն երեք օրա լույս չունենք։ Ուր բան դիլնի, մորացիլ էի Սամսեմ։ Դե ուրեմն կրա թալանչիներ էրնին, մտնին տուն սավիս կավրտեն, բրնաբարեն, ուրախ զվար թոնին էրտան, չպանաս, վելո, վելո չպանաս։ Դիկին Ֆլորա, բարձ ես։ Լսի Ֆելիքս, ձեր պապիկին զգուշացրու, որ մեր շենքի լիֆտը իր համար հասարակական զուգարան չի։ Մի անգամ էր նման բան կրկնվեց, ոստիկանություն եմ դիմելու։ Դիկին Ֆլորա, հազար անգամ կներեք, ուղղակի մեր պապիկս, հոպարս, բանա, սկլերոզ ունի, ու տենց երեկել կարապի լճում լողացել էր, մտածել էր մեր բաղնիկումը։ Ես զգուշացրեցի։ Հոպար, մեծ մարդ ես, ամոթ չես անում, ես ինչ ես անում։ Դո ես ապճնամ, թե դու եղել ես եկա համուստացած տղամարդ, չես կարա փող աշխատիս, որ կոմունալները մուծես։ Քեզի տրել ես հրել էի գործարանի տեղը, չես աշխատում։ Իրեք ժամ ժամանակ եմ տանում, մեր տաս աշխատանք գտնիս ու երեք տաս այդ կոմունալները մուծես, թե չէ քաշի տա քերտեմ փելո։ Ժամանակը գնաց, չեն էլ այդ աշխատիրը։ Լավ չէ, չէ, հպետ իդես 90-ականներին հեշտ էր, ամիսներով ջուր չենք ունենում, անձրևից անձրև ենք լողնում, անձրևն որ կալը մեր, սաբոնը կսում էիք ճաններից ելում էինք, անձրևի տակ կայնում էինք, որ լողնայինք, յույսը, օրը մեր ժամ էին տալիս, այդ ընթացքում հասնում էինք նայինք Բագրատի Էտոժե պլաչուտը, Սանտա Բարբարան, Տիկայա Ռոզան, մի այդ էլ անդեր աղջկան ինչ էր, հա, Արաբինյա Իզաբուր։ Հոպար ջան, ես այդ ամեն ինչը լավ հիշում եմ, ես այդ տարիներին մոմի լույսի տակ դասերս էի սովորում։ Աբրիս, բայց հիմա 21-րդ դարն է, ջուր ու լույս ունենալը մոդա չէ, դու ջուրը բերիր, ես էլ երտամ լույսը բերիր։ Ինչ լույս։ Լևի լույսը, իշխան լուսավորիչ է, քեզի մտության մեջ չի թողնի։ Իշխան հոպար, բա որ տակը քեզ խփի, ինչ ես խոսում։ Հելը թող փորձի, ոդը ոլտից պոյգեմը։ Ես ենք տան, ոչ տան չոչիկից վերա մտնիմ։ Ոչ կլին ես դու։ Իշխան հոպար։ Ես ինչ ես անում։ Հը։ Հը, ասում եմ, ես ինչ ես անում։ Հը։ Ահա։ Նվաստի պարան եմ քաշում։ Ստեղ տակ է, նվաստը շուտ է չորնում։ Դուրսնոր կախում են, քարանը փետնում է։ Էն օրը շալվարը զուբիլ չագուջով եմ ճաշտել, որ մշվեցի, որ կնարան հաղթում։ Հաղթում ստեղ եմ գնա։ Ես էլ գնացել է Ռուսաստան հարսանիք երկելու իշխան հոպար։ Հետով։ Հետո ասում լավ է էլ իշխան հոպար, որ արդեն Ռուսաստանում ընդհանրապես Հայաստանից դուրս քեզ ճանաչում են։ Հետով։ Այդքանը։
Ինչ պետք է եղնի օր։ Այլար, բանը չի եղնի։ Լսնա, անգորատնի, կտտնի։ Սոպար։ Հաջար։ Այդ լարը ռազիտկայի մեջ մտցնելուց առաջ նավսյակի գորը Ալլա Ակբար։ Ինչու՞։ Դե մտածում եմ կարող ատունը պայթի։ Այդ ցավը տանեմ 90-ականների մեջ երի սախ տների Լևի լույսերը ես եմ քաշի։ Մեզ որ ամեն դեպքում մտի սեղանի տակ։ Ճախ խաղանի, ճախ խաղան։ Լացեցր է ինգը։ Համի իսի գով է, տավուլ պաժան ահն է։ Կենին է, հոպար։ Հիրիկ, չես պատկերասնի կեզ ինչ կանայի կարատել, չեմ ուզում էլ կրվենք։ Իսկ իմա թացես գնատուն, կսարս։ Հերոստացույցը վարվեց, քո պատճառով ընկերուհիս հիվանդանոցումը, հոպար ի՞նչ ես ուզում մեզանից, ցավը տանեմ։ Հասիկ ջան, ես Լևին ընդունում եմ մեղավորությունս, բայց դիք չի նշանակում, որ դու կրաս իմ վրա կորաս։ Դա ի՞նչ ես, շնորհակալություն հետնեմ։ Հազար անգամ շնորհակալություն, հոպար ջան, քո ներկայությամբ գունավորում ես մեր կյանքը։ Իմ ու Խելոյի համատեղ կյանքի ամենալավ պահերը կապված է քո հետ։ Դե լավ, դե թարգտուր, ապճը ծնեմ ես։ Ու տելևիզորի մասին մի մտածեք։ Հիմա կզանգեմ մուշերը խոպանից փող կղերգե, նորը կառնենք։ Հլը մեր մուշերին քաշես, լացում ես։ Հա, լաց, Հարսիկ ջան, լաց աղջկա համար։ Հա, չաս։ Հա, նորմալ է բոբշմ ամեն ինչ։ Հա։ Արսեն ջան, կներես ցավը տանեմ, մենք չենք կարողանում հիմա հիվանդանոց գանք։ Դե գիտես էլի դուրս գալը տնից պրոբլեմա։ Տամարան հղի է, վատ ազգում իրան, ես էլ դե սառը տվում եմ էլի։ Որ նորություն լինի ասա, անպայման զանգի։ Կներես էլի մի րոպե, երկրորդ գիծ զանգա գալիս։ Ալո։ Մուշերես, դու Հայաստան մեզ։ Չէ, պապ ջան, ես Հայաստանում չեմ, ես հիմա ռոմինգի տակ եմ, մի քիչ արագ խոսա, փողերս թե չէ կպրծրի հեսա։ Ուրեմն Սվելու ես տան լույսերն անջատել է, ինչի Լևի լույս քաշեմ, քաշի պերի կողի ռազետքեր նստած տելևիզոր քաշեիք, բեգել կեմպ, լույսերը պայտավ, տելևիզորը վառապ ճացավ, սազիս ինչ է, վրաս փող հրգեր, որ ես տաք եսօր թազա տելևիզոր արդի։ Հասկացա, պապ, ես հիմա չեմ կարա փող ուղարկեմ։ Բայց դե գիտես ինչ կանենք, ես հեսա կզանգեմ մի հատ տեխնիկայի խանութ, կասեմ այդ տելևիզորը կարաքեն տուն, լավ։ Աբրիս, ի՞նչ է աղել մուշեղ, հիմա ինչ էր զանգել։ Պաստորեն մենակ լիկան չի, որ լարման տակ անգել, պարզվում է, որ Ֆելոնստան տելևիզորը լիկայից վատ վիճակում է, առաջի կարգի այրվածքով լարման տակ անգել ու համբարձվել է երկինք։ Լսիլը, հեն մեր ննջարանի տելևիզորը մեզ պետքը։ Հա ինչ, չենք նայում էլի։ Լույս չենք կրա կողնանք, գազ կկողնանք, ինչ եղի որ, միասնեմ տակնակ, ոտներս պետիցա։ Ես մուշեղ, երգրից երգիր հարց է լուծըմ։ Ա
Իսանք լույստին ուրդեղ եմ պահամ։ Մարդ է լույստին պադարակ համերու մեր պայ։ Ես եմ, հաջիս կրացեք կնեք։